Մենք շարունակում ենք մեր ծրագիրը եւ այս պահին ամբողջ դահլիճով բողոքում ենք միասին։ Գարիկ եւ Աչե։ Զաբուրոն Սկուբիդու Արանգեր Արանգեր Արա էսինչ վատա ամեն ինչ, էսինչ գեշա իմ կնիկ ընգուս։ Քո կնիկնա գեշ, իմ կնիկնա գեշ։ Իմ կնիկնա գեշ, Անգեր ջան։ Ոնց իմ կնիկ այնքան գեշա, որ մինչև իմ կնիկը լնելը պրոստը մեզի լավ աղբեր էր։ Իմ կնիկը այնքան գեշա, որ դպրոցում իր ածականը բեղ էր։ Իմ կնիկը այնքան գեշա, որ գիշերը թափառական շները արձակման վրեն փաթաթվան պաչին։ Իմ կնիկը այնքան գեշա, որ թևի տակ պուճուր գլամուրնի խոզա պահում։ Իմ կնիկը այնքան գեշա, որ սաղ շորերի կապիշոնները դեմից է։ Իմ կնիկը այնքան գեշա, որ հոգին էլ է մեյքափանում։ Իմ կնիկը այնքան գեշա, որ դուրը ծեծես բացեցի, ինձ թվաց չեմ բացա դուրը։ Իմ կնիկը այնքան գեշա, որ Վիգ Դարչինյանը մեր կուած բոքսես դեմքին ահագին դզվավ ապը։ Իմ կնիկը այնքան գեշա, որ մեզ ամուսնացելուց տերտերը իրան ասեց, որ որդյակը ստերես։ Իմ կնիկը այնքան գեշա, որ մտավ կանանց տուալետ տփին լարին։ Իմ կնիկը այնքան գեշա, որ տատս դեմի շեր ջոգե ուզում էր տապշկով սատկացներ։ Իմ կնիկը այնքան գեշա, որ պասպորտի նկարը տոշնի ինքնա։ Իմ կնիկը այնքան գեշա, որ իր սեղանատամները փեդից է ու առիթներին բացվում է։ Իմ կնիկը այնքան գեշա, որ բժիշկը չեր ջոգե երեսի թուշներ սրսկե։ Որեքի գեշ չեքի ոնց է տենց արե, արա Անգեր ջան։ Ուրախալի լուր վիտամին ակումբի Ամերիկա հայ հանդիսատեսի համար։ Հոկտեմբերի 2-ին կկայանա վիտամին ակումբի առաջին համերգը Լոս Անջելեսում։ Համերգը կկայանա Գլենդելի Ալեքս համերգասրահում։ Դե ինչ, սպասեք մեզ, մենք շուտով կգանք։